Ադրբեջանցիների հետ համակեցությամբ հնարավոր է ապրել։ Հնարավոր չի, ոչ։ Ոչ, նրանք էլ դարավոր թշնամի են, ոնց կլինի տենց։ Ուզում ես այստեղ մեռնենք։ Իհարկե ոչ, ոնց կարելի է, թուրք են, ուրիշ բառ չկա։ Չեմ էլ պատկերացնում, թե ոնց կարան մեր, ինչա, իշխանությունը, ղեկավարությունը կիսապատկերացնեն էլ տենց բան, հնարավոր չի։ Ալիևն այսօր հայտարարել է, որ պետք է ակտիվացնել ջանքերը այս ուղղությամբ։ Որոշ մարդիկ, մեր հայերից ասում են, որ ժամանակին բարիդրացիական հարաբերությունները շատ լավ ապրել են մի պետության մեջ։ Գյուղերում տենց որ մոտիկ են ապրել, եղել է տենց, բայց մեկը տարբերությունը միշտ զգացվել է։ Անգամ տղաների մեջ ասել են, սենց, այդ հայ չի էլի, որ աշխատել են միասին ամեն ինչ, բայց մեկը այդ զգուշությունը եղել է։ Ճիշտն ասած, ես այժմյան քաղաքականությունը համարում եմ պոռնկություն։ Նենց որ ամենամեծ պոռնիկը Փաշինյանն է։ Նա սխալ մեր հայ ազգը միշտ դրանց ուժեղն է։ Ոնց կարելի է դրանց հետ ապրել։ Ասում են ժամանակին բարիդրացիական հարաբերություններով են այստեղ ապրել։ Այդ սովետի ժամանակ, իսկ հիմա արդեն չէ, հնարավոր չի։ Ինչ սիտուացիան նենց էր, որ նրանք ստացան իրանց ամեն ինչը, վաճառեցին, գումարները ստացան, գնացին, սուս-փուս։ Իսկ խեղճ ղարաբաղցիներին, ուրեմն, ինչ ձևով։